Սիրելի հայրենակիցներ, ճիշտն ասած, գիտեք ինչն է դժվար այս ազգային ժողովի դահլիճում։ Անձնապես իմ համար շատ է դժվար։ Դժվար ամեն անգամ լսել մարդկանց ելույթներ, որոնք այդ ամեն ինչը չեն տեսել։ Դու ապրել ես, իրանք չեն տեսել։ Շատ չեմ ուզում խոսքս ծանրացնել այդ ամեն ինչի վրա։ Գեղամ Նազարյանը նստած է այստեղ հայկական ժամանակ։ 1990 թվական հոկտեմբեր 27-ից առաջ ո՞ր մամուլն էր Վազգեն Սարգսյանի դեմ արշավ անում։ Էդ ով ասեց։ Գլուխդ պատով տվեցիր։ Հայկական ժամանակ, Նիկոլ Փաշինյան։ Մի հատ գնացեք մամուլը նայեք։ Սուտ խոսացիր, որովհետև։ Հայկական ժամանակ, Նիկոլ Փաշինյան, Տիգրան Հակոբյանը գոնե վկա է։ Ասել եմ, դուք շատ բաների չեմպիոն եք, նաև վիրավորանքներ և իրավիճակը լարելու չեմպիոն եք։ Ելույթ ես ունենում, մարդը արձագանքում, ասում է, գլուխդ պատով ես տվել դու։ Ես էլ ասում, գլուխդ պատով տվել ես դու։ Տեսնում ենք արդեն։ Իմիջիայլոց, հերիք մի սպառնում ես ինձ։ Սպառնում ես ինձ, սպառնում ես ինձ։ Դե այդ ով ասեց, հա։ Գլուխները պատով եք տալիս։ Բոլորդ, ով որ կարա իրան թույլ տա, սպառնի։ Ով կարա սպառնա, գլուխը պատով ա տալի։ Լավ, հանգստացի, թող խոսենք։ 20 րոպե առանց էդ էլ վայրկյաններն էինք հաշվում, որ վերջը։ Տիկին Կյուրեղյան, չեմ լսում ձեզ ու փառք Աստծո։ Ուրեմն հանգստացեք, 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 հանգստացեք։ Առանց էդ էլ այդ 20 րոպեանոց ելույթը վայրկյաններն էինք հաշվում, երբ ա ավարտվելու, որովհետև, ասենք, ավելի հեռուստատեսության և ռադիոյի մասին ենք խոսում, այտենց ելույթներով այտենց ծրագրեր ես անում, ոչ մեկ չի նայում, ոչ մեկ չի կարողանում գովազդ ծախի դնի այդ ծրագրերի մեջ, որտեղ ոչ մեկ չի նայելու։ Կարամ, տրուսիկով չի, բայց կարամ նկարը ուղարկեմ, կարամ նկարը ուղարկեմ, նայես, տեսնես, որ մի գնա, է, ուր ես գնում, բայց ուր ես գնում, բայց ես նորմալ փող եմ աշխատել, ձեր պես փող չեմ աշխատել, արի նստե, մի գնա, վախեցար։ Հետ արի, հետ արի, հետ արի, եղբայր, հետ արի, հետ արի։ Հետ եկեք, հետ եկեք, հետ եկեք, հետ եկեք, 20 րոպե, 20 րոպե կյանքները կերար բոլորիս, խնդրում եմ, նստի լսի։ Խնդրում եմ, նստի լսի, էլի, կլսես, չէ՞, հետո, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Եղավ, եղավ, եղավ։ Եղավ։